Հայաստանի Հանրապետության կառավարությունը 2013 թվականից ի վեր ձեռնամուխ է եղել վարչատարածքային բարեփոխումների իրականացմանը։ Հայաստանի Հանրապետության կառավարության 2011 թվականի նոյեմբերի 10-ի նիստի համար 44 արձանագրային որոշմամբ ըստ բարեփոխումների Հայաստանի 915 համայնքներից ձևավորվելու է մոտ 300 համայնք։ Ինչու է Հայաստանի Հանրապետության կառավարությունը նախաձեռնել վարչատարածքային բարեփոխումների գործընթացը։ Տեղական ինքնակառավարման համակարգի առավել արդյունավետ կառավարման, ֆինանսական միջոցների նպատակային օգտագործման, բնակիչներին որակյալ ու մատչելի ծառայություններ մատուցելու համար։ Ինչ ենք ակնկալում բարեփոխումների արդյունքում։ Բազմազան և որակյալ համայնքային ծառայությունների մատուցում, որոշումների համատեղ կայացում, ենթակառուցվածքների զարգացում։ Իսկ ինչ ծրագրեր են նախատեսվում նորաստեղծ համայնքների համար։ Ներդրումային ծրագրեր իրականացվելու են բոլոր բնակավայրերում, ելնելով տվյալ համայնքի կարիքներից և առանձին բնակավայրերում բնակչության հետ անցկացված քննարկումների հիման վրա ստացված առաջարկներից։ Ծրագրերը կարող են ուղղված լինել ճանապարհաշինությանը, խմելու և ոռոգման ջրագծերի անցկացմանը, գյուղատնտեսական տեխնիկայի ձեռքբերմանը, կանգառների ստեղծմանը և այլն։ Ինչպես է տնօրինվելու համայնքային բյուջեն։ Համայնքային բյուջեն տնօրինվելու է համայնքապետարանի կողմից, հաշվի առնելով ամբողջ համայնքի և յուրաքանչյուր բնակավայրի կարիքները։ Ինչպիսին է լինելու նորաստեղծ համայնքի կառավարման համակարգը։ Նոր համայնքը ունենալու է մեկ միասնական համայնքի ղեկավար, ավականի և աշխատակազմ։ Համայնքի ղեկավարը ընտրվելու է ընդհանուր ընտրությունների արդյունքում, իսկ ավականին, որը ևս ընտրովի մարմին է, ձևավորվելու է համայնքի յուրաքանչյուր բնակավայրի ներկայացուցիչներից, ավականու կազմում ունենալով առնվազն մեկ անդամ։ Համայնքի յուրաքանչյուր բնակավայր ունենալու է վարչական ներկայացուցիչ, ով նշանակվելու է համայնքի ղեկավարի կողմից բնակավայրի ընդհանուր ժողովի համաձայնությամբ։ Ինչպես են քաղաքացիները կենտրոն հասնելու անհրաժեշտ ծառայությունների համար։ Բնակավայրերում բոլոր ներկայիս ծառայությունները շարունակվելու են մատուցվել, իսկ որոշ ծառայությունների դեպքում, որոնց համար հիմա էլ քաղաքացիները ստիպված են այլ համայնք մեկնել, կտրամադրվեն հասարակական տրանսպորտի միջոցներ, կբարելավվեն ճանապարհները, որոնց միջոցով քաղաքացուն առավել հասանելի կլինեն անհրաժեշտ ծառայությունները։ Յուրաքանչյուր բնակավայրում ներդրվում է տեղեկատվական համակարգ, որի միջոցով բնակավայրի ներկայացուցիչը կարող է տրամադրել անհրաժեշտ տեղեկանքները։ Հավելյալ տեղեկատվություն կարող եք գտնել կայքում։